2004 թվականին Հայաստանի Հանրապետության դպրոցները համալրվել են թվով 41,090 աշակերտներով, որոնցից 12,191-ը հաճախել են մայրաքաղաքի շուրջ 200 դպրոցներ։ Հակոբ Կոջյան կրթահամալիրն է, մեր քաղաքի մշակութային դարբնոցը, որը 2004 թվականին իր հյուրընկալ դռներն է բացել թվարկված աշակերտներից ընդամենը 7-ի առջև։ Կրթահամալիրի տնորենն է Գոհար Սանոյանը, որը հանդիսանում է այս մշակութային օջախի հիմնադիրը։ Նա նկարչուհի է, աբստրակցիոնիստ, սակայն կրթական գործընթացներում դեմ է վերացական մոտեցումների կիրառմանը։ Կրթահամալիրի ընդունված այս հրաշք երեխաների դասվարն է Ամալիա Կուրանյանը։ Նա երիտասարդ, ջրջախող, սկզբունքային մարդ է։ Ահա Կրթահամալիրի փոխտնօրենները՝ Տիկին Մանասյանն ու Տիկին Ռուզաննան։ Հենց նրանք են զբաղվելու երեխաների ուսումնադաստիարակչական աշխատանքների կազմակերպմամբ։ Ահա Կրթահամալիրի հարգարժան մանկավարժները, որոնք տարիներ անց կլցվեն այս երեխաների կրթելու գործին։ Երևանն արդեն 11 տարի սպասում է իր հանճարներին, որոնք պիտի կյանք մտնեն իրենց քաղաքին ու առհասարակ հայրենիքին ծառայելու մեծ սիրով։ Հասար 15 թվական, Հակոբ Կոջյան կրթահամալիր։ Տնորեն Գոհար Սանոյան, նկարչուհի, աբստրակցիոնիստ, որը սակայն անդավաճան է իր սկզբունքներին։ Սա Ընկեր Ուրանյանն է, որը ուղիղ 11 տարի առաջ 12-ի ադասարանի թվով 25 աշակերտներից ընդամենը 3-ին է սովորեցրել գրել և կարդալ։ Ահա Կրթահամալիրի ուսուցիչները, որոնք կյանք պիտի ճանապարհեն իրենց հերթական սերունդը, բայց միևնույն է, հուզվում են ինչպես առաջին անգամ։ Իսկ սա Ընկեր Արանը, որ այս դասարանի կերպարվեստի առաջնորդն ու սիրելին է, և այսօր առավել քան երբևէ հուզված է, որովհետև իր որդին, Մարկը, նույնպես Կրթահամալիրի այս տարվա շրջանավարտների թվում է։ Մենք տեսնում ենք նաև Ընկեր Մանասյանին և Ընկեր Ռուզաննային, որոնք իրավմամբ զբաղվել են երեխաների ուսումնադաստիարակչական աշխատանքներով, իսկ Ընկեր Ռուզաննան դարձել է նաև նրան սիրելի ընկերն ու դասխեկը։
2015 թվականին խնդրում եմ ուշադիր լինել կրթահամալիրն ավարտում ընդունվել են առաջին դասարանում։ Մենք հիմա տեսնում ենք 12-ի Ա դասարանի ծնողներին, որոնք այս երկար ուձիկ տարիների ընթացքում սրտի թրթիրով են սպասել այս ուսումնական տարվան, վերջին զանգին, զանգ, որը թերևս նրանց ազդարարելու է, որ իրենց երեխաները մեծացել են, որը իրենք այլևս երբեք չեն վայելի սեփական երեխաների փոխարեն պատասխանատվություն կրելու հաճույքը։ Այսօր 12-ի Ա դասարանում վերջին ծնողական ժողովն է, հուզված են բոլորը, տեսնենք թե ինչ է տիրում ներսում։ Շական է, որովհետև հավաքվել ենք վերջին անգամ, իսկապես վերջին անգամ, այլևս դասարանում միմյանց հետ չենք լինելու։ Մինչև գալը շատ հուզված էի և հուզված եմ նաև հիմա, որովհետև հրաժեշտ եմ տալու այն տեսակ ընտանիքների, որոնց հետ ինձ համար հաճելի է եղել աշխատելը։ Այստեղ չկա մի ծնող, որի հետ անցած երկար ուձիկ տարիների ընթացքում մենք ունեցած լինենք որևէ կոնֆլիկտ, որևէ անախորժություն, որևէ խնդիր, որը չենք կարողացել լուծել սիրո և ջերմության ուղեկցությամբ։ Ուզում եմ ասել ձեզ, որ շատ սիրում եմ ձեր երեխաներին։ Երեխաներ կան, որոնց կողքին ես մեծացել եմ, երեխաներ կան, որոնցից շատ բաներ սովորել եմ, սովորել եմ նաև ձեզանից, ինչու չէ, որովհետև մարդկային փոխհարաբերությունները առանց միմյանց հետ աշխատելու, միմյանցից սովորելու չեն կարոցվում։ Շատ սիրում եմ ձեր երեխաներին, ուզում եմ, որ իրենք երջանիկ լինեն, ուզում եմ, որ այն սերը, որ մենք տվել ենք իրենց դպրոցում, իրենց ուղեկից լինի ողջ կյանքի ընթացքում։
Ուզում եմ, որ աղջիկներս երջանիկ մայրեր լինեն, ուզում եմ, որ տղաներս կայացած տղամարդիկ լինեն, ուզում եմ, որ ձեր բոլոր երազանքները, ձեր ցանկությունները, ձեր հույզերը, այն ինչ որ կապել եք ամեն մեկի հետ, անպայման կայանան։ Կայացման ճանապարհին անշուշտ ունեցել ենք դժվարություններ, կան երեխաներ, որ դեռ չեն մեծացել, հավատացեք, մի ընկճվեք, շարունակեք սիրել, անկախ իրենց մանկական չարաճճիություններից և անկախ նրանից ինչ են իրենք ասում, հավատացեք, իրենք բոլորն են ձեզ շատ են սիրում, բոլորի ամենալավ բաները, իմ երեխաներին նույնպես, սիրում եմ ձեզ, սիրում եմ իրենց և Աստված մեզ հետ, որովհետև առջևում մեր գեղեցիկ փոքրիկ միջոցառումներ են, Աստված մեզ պահապան, սիրելիներս։ Երեխեք, ես ծնողական ժողովը երևի երկար կտվի, եկեք մենք մեր փորձը անենք։ Երեխեք, պատկերացնու՞մ եք մեր վերջին ծնողականն է, ի՞նչ տխուր է։ Ոչ մի տխուր բան չկա։ Որքան էլ որ տխուր լինի, միևնույն է, ամեն դեպքում հոգու խորքում ուրախ եմ, ուրախ եմ, որովհետև կարողացա մասնակիցը դառնալ դաստիարակության 25 հրաշք պատանիների և աղջիկների երջանիկին։ Շատ կուզեի կախարդական փայտիկ ունենալ, մտնել ամեն մի ծնողի հոգին և հասկանալ ի վերջո ինչ են իրենք մտածում։ Բար չի կարողան արտահայտի այն ամենը, ինչ զգում եմ։ Երբ տղայիս բերեցի առաջին անգամ դպրոց, չէի պատկերացնում, որ տարիներ հետո դպրոցի մասին խոսելիս պիտի ասեմ մեր դպրոցը։ Նույնիսկ հեգնական ժպիտներ եմ տեսնում, երբ տենց եմ արտահայտվում, բայց դպրոցը մերն է, որտեղ տղաս այստեղ իրեն տանն է զգում, ապահով ձեռքերում։ Ես շատ հանգիստ եմ իր համար, երբ դպրոցում է լինում, չեմ պատկերացնում դրանից հետո ոնց է լինելու։ Այսքան տարիների ընթացքում լիքը իրադարձություններ ա եղել, եւ վատ, եւ լավ։ Ես մտածում եմ, որ իմ բախտը բերել ա, որ ես հանդիպել եմ այդ տեսակ մի մասնագետի, որը իմ հետ միասին կիսեց եւ ուրախություն, եւ դառ։ Նենց օրեր ա եղել, որ ես ընկեր Ռուզաննայի հետ խոսալուց նենց բաներ եմ հայտնաբերել, որ նույնիսկ ես չգիտեմ ինքը ավելի լավ ա ճանաչում։ Ես շատ գոհ եմ եւ շնորհակալ եմ եւ դպրոցին, եւ տնորենին, եւ մանավանդ մեր ընկեր Ռուզաննային։ Միսակս ավարտում է դպրոցին, մաղթում եմ նրան և ինչպես նաև մյուս նրա դասընկերներին և ընկերուհիներին, որպիսի հետագա ճանապարհը նրանց տրվի շատ ավելի հեշտ, շատ ավելի հարթ լինի և կանաչ լինի։ Եվ այն ամենը, ինչ մեր երեխաները ստացել են այս 12 տարիների ընթացքում, ինձ թվում է, որ հետագայում կկարողանան կիրառել իրենց կյանքում։ Էլենս դպրոցն է ավարտում, ինձ թվում է դեռ ընդհանուրը 3 էր, որի սիրա ձերքը բռնած, բերեցի դպրոց։ Այս տարիների ընթացքում մենք ապրեցինք շատ հաճելի պահեր։ Դպրոցում անցնում են մարդու ամենակաղծր ապրումներն ու զգացմունքները, որովհետև դպրոցում ես դու հանդիպում առաջին ուսուցչիդ, դպրոցում ես դու հանդիպում քո առաջին սիրած ընկերուհուն, դպրոցում ես դու շփվում քո սիրած առարկայի հետ, դպրոցում ես նաև առաջին հրաժեշտը տալիս, որ այս դպրոցի ավարտը նաև սկիզբն է մի նոր կյանքի։ Դուստրս Անի Մանանա Մաթևոսյանը, մատիկը, ինչպես դասարանցիներն են ասում, այս դպրոց եկավ կեսից և շատ ճիշտ ժամանակին եկավ, որպեսի բոլոր խնդիրները, որ իր առջև նախորդ դպրոցը և ուսումնական պրոցեսը ստեղծել էին, կարողանար հաղթահարել, և մեծ հաջողությամբ կարծում եմ հաղթահարեցին դպրոցը և ինքը միասին, դասարանը և ինքը, ուսուցիչները և ինքը։ Եվ դա մեծ բան է, որովհետև հիմա մեր և դպրոցի համագործակցությամբ ստեղծվեցին կայուն հիմքեր հետագա ճանապարհի համար։ Ինքը իր ճանապարհը գտնելու է և ճշգրիտ է շարժվելու և լինելու է այն մարդը, որը ձևավորվել է ընտանիքի և դպրոցի և ընտանիքի համատեղ չարչարանքով։ Եվ այս դպրոցը, Կոջոյան կրթահամալիրը,
այդ ամենը նրան տվեց եւ կարծում եմ նա էլ տվեց փոխադարձ այդ process-ում ինչ որ բաներ իր ընկերներին, իր ուսուցիչներին եւ նրանց այս ընկերությունը արդեն ողջ կյանքի համար է։ Ես Արամին դպրոց բերեցի 3-րդ դասարանից, գացի որ այս դպրոցը Երանն է։ Նա հիացած առաջորդ եկել էր նկարներով, առաջինը նա սիրեց ընկեր Կուրանյանին, հետո արդեն ընկեր Ռուզաննան, այս ամենի համար որ հիմա ինքը հասել է, ես պարտավոր եմ Հակոբ Կոճեյան կրթահամալերին, տաղանդը դա մանկուցա տրվում, երեխենի ծնեա տրվում, իսկ այս դպրոցը բացահայտում է տաղանդավոր երեխաներին։ Շատ հուզիչ պահ է իհարկե, բայց կարծում եմ տխրել պետք չէ, քանի որ երեխաները անցնում են կյանքի հերթական փուլ, եւ ես իրենց միայն մաղթում եմ հաջողակ լինեն։ Աննկարագրելի են զգացողություններս։ Սիրտս լցվում է ուրախությամբ, երբ տեսնում եմ դստերս որպես շրջանավարտ, եւ կարծում եմ պատրաստ եմ ուղեկցելու նրան մեծ կյանք։ Շնորհավորում եմ բոլորիս։ Ամեն բան ունի սկիզբ եւ ավարտ։ Շատ քիչ ժամանակ մնաց, որ դու հրաժեշտ պիտի տաս դպրոցին, մտնես մի նոր ավելի պատասխանատու եւ հասուն շրջան։ Ցանկանում եմ քեզ կանաչ եւ հարթ ճանապարհ, իրականացրու քո բոլոր երազանքները, եղիր նպատակասլաց, ավելի համարձակ եւ ուրախացրու մեզ քո հաջողություններով։ Շնորհավորում եմ աղջիկս։ Իմ սիրելի Անուշիկ ու քաղցրիկ դստրիկ։ Անցան լուսավոր ու անհոգ դպրոցական 12 տարիները։ Նախ շնորհավորանքներս մուտք դեպի մեծ ու բարդ կյանք եւ մաղթանքս, որ կարողանաս մաչելի դարձնել յուրաքանչյուր թվացյալ բարդ քայլ։ Իմ մայրական ջերմ ու սիրով լեցուն սրտով մաղթում եմ աշխարհի բարին ու գեղեցիկը։ Իմ ծնողիս խորին հարգանքները ձեզ, սիրելի ուսուցիչներ։ Ձեզ քաջ առողջություն, որպեսզի շարունակեք ձեր քրտնաջան ու ազգանվեր աշխատանքը։ Ես երեխաների պես եւ ուրախացել եմ եւ տխրել։ Ահա եւ վերջին ծնողական ժողովն է։ Մեր զավակները հրաժեշտ են տալիս դպրոցին եւ իրեն շատ սիրելի ուսուցիչներին, հանդինս ընկեր Ռուզաննային, ովքեր օգնել են նրանց թեթեվացնել մտավոր աշխատանքը, ինչպես նաեւ նրանց հոգում արթնացնել եւ ամրապնդել ազնիվ զգացումները, դաստիարակել մարդկային արժանապատվությունը։ Ահա ընկեր Ռուզաննան պատմում է, թե երեխաները ինչ անհամբերությամբ եւ սրտի թրթիռով են սպասում վերջին զանգին։ Իսկ հետո արդեն յուրաքանչյուրը կընտրի իր հողին։ Ես մեր երեխաներին ցանկանում եմ, որ ամենակարևորը ապրեն խաղաղ երկնքի տակ, առողջ եւ վիտանի մարդիկ դառնան իրենց ծնողների եւ հայրենիքի համար։ Երջանկություն, մեծ երջանկություն եմ զգում, անչափելի տիեզերական երջանկություն։ Իսկ տիեզերական զգացողությունները դժվար է բառերով արտահայտել, բայց ինչ, սրտիս մի անկյունում զգում եմ ափսոսանք, որ այսքան արագ ակնթարթի պես անցան անհոգ ու հիանալի խենթ տարիները։ Օֆ, դե երեխեք, մեր դպրոցն ավարտելու ժամանակն էլ եկավ, ուր որը մենք էլ դպրոցից կհեռանանք։ Մեծերի աշխարհ դաշտերից տարօրինակ տեղ կերևա, այնտեղ այլևս մեր ծնողների եւ ուսուցիչների հրահանգները չկան։ Ասեմ նաեւ, որ մենք չգիտենք մեր ճակատագրերը, ինչի համար կարող ենք Աստծո շնորհակալ լինել։ Մեզանից ամեն մեկին սպասում են թե լավ, թե վատ բաներ։ Դպրոցից դուրս շխոր ու շիլաշփոթ կտեսնենք, նույնիսկ քնած ժամանակ։ Չնայած մեկ-մեկ էլ հետ կդառնանք այստեղ, բայց ոչ անվերադարձ, այլ հյուրի կարգավիճակով։ Աշխարհիս երեսին ոչ մի կարևոր բան չկա, անկարևոր բան էլ չկա։ Շատ բաներ մեզ կթվան կարևոր, շատ բաներ էլ անկարևոր։ Մի քանի օրից մենք էլ մարդաշարք կմտնենք, այստեղ 11 տարի սպասել ենք, մի քանիսս ավելի քիչ։ Սրանից հետո մարմնով մեն-մենակ կլինենք, ամեն ինչից ակնհայտորեն անջատ։ Մեզ կթվա հոգովել ենք մենակ, բայց դա պատրանք է, քանզի մեզ հետ են մեր ուսուցիչներն իրենց խորհուրդներով։ Դե ժողովուրդ, պատրաստվեք, մենք ճամփա ենք ընկնում։ Ինչի՞, վերջին ժամն արդեն հնչել է։ Ոչ, ուղղակի հաշված օրեր են մնացել։ Էհ, փաստորեն մեր հեռանալու ժամանակն էլ եկավ։ Հեռանալը սրտներովը, թե։ Վահ, իհարկե։ Բա դպրոցն ավարտելու նման ուրիշ էլ ի՞նչ լավ բան կա։ Այսինքն դու ուրախ ես Ալֆրեդ, որ ավարտում ենք։ Ահա։
Ամեն անգամ ներկա լինելով իմ ընկերների, մտերիմների, երեխաների վերջի զանգին, անկախ ինձանից մտածում էի, որ իմ որդին դեռ շատ փոքր է, եւ այդ օրը մեզանից բավական հեռու է։ Արի ուտես, որ կյանքը շատ արագ է սլանում, տարիները թռնում են, եւ այսօր ես այն հուզվածներից մեկն եմ, ում որդին արդեն մեծացել է եւ ավարտում է դպրոցը։ Տղաս արդեն դառնում է երիտասարդ, ուսանող, եւ իմ դերը լինելով շատ պատասխանատու, փոքրինչ ացնում է երկրորդ պլան, որը արդեն ինձ համար շատ անսովոր վիճակ է։ Ես շատ բարձր եմ գնահատում եւ շնորհակալ եմ մեր դպրոցին, ստեղծած այն բարենպաստ մթնոլորտի համար, այն ջերմ մթնոլորտի համար, այն առողջ մարդկային փոխհարաբերությունների համար, որ հնարավորություն տվեցին Մարկիզ դրսեւորել իր անհատականությունը եւ ստացավ բազմակոմանի կրթություն, կայացավ որպես անհատ եւ ազատ ընտրության հնարավորություն ունեցավ։ Ընդհանրապես արվեստի կրթությունը հնարավորություն է տալիս յուրաքանչյուր աշակերտին կրեատիվ մտածելակերպ ունենալ, որը կօգնի իրենց ապագայում ցանկացած մասնագիտություն ընտրելիս, անկախ նրանից կդառնան արվեստագետ թե ոչ։ Մարկիզ Կապը դպրոցի հետ չի ավարտվեք, շարունակվի։ Сейчас было бы странно даже представить, что можно было ходить в другую школу, закончить её столько лет, хотя в городе много более благоустроенных школ. Это не секрет. А в этой старенькой школе, благодаря замечательным учителям, царит дух школьного братства, свободы. Я желаю всем детям сохранить это чувство навсегда. Ահա եկավ այն պահը, որ իմ տղան ավարտում է դպրոցը։ Ես ինձ դասում եմ այն երջանիկ ծնողների շարքը, ում երեխաները ավարտել են, նոր կյանք են սկսել։ Խորապես շնորհակալ եմ հատկապես այս դպրոցի ուսուցչական կազմից, որ իմ տղայի մեջ հայտնաբերեցին և զարգացրեցին գեղագիտական ճաշակը, ես հպարտ եմ, որ ունեմ նրա պես տղա։ Այս դպրոցի ուսուցիչները հրաշքներ են գործում, ոչ մի երեխա օտարություն չի զգում, արվեստի ուժը մեծ է, հետաքրքրությունը անսպառ։ Այսօր մենք երջանիկ ենք և հպարտ, որ բախտ ունեցանք սովորել այս կրթօջախում։ Տղաս արդեն ավարտում է դպրոցը, ձևավորված, կայացած որպես լավ մարդ։ Ես կցանկանայի իմ շնորհակալությունը հայտնել կրթօջախի տնորենին, մեր դասղեկին, ուսուցիչներին, մեր երեխաներին կրթելու, օգնելու և նրանց մասին հոգտանելու համար։ Ես իմ երախտագիտությունն եմ հայտնում դպրոցին, նրա ղեկավարությանը, ուսուցիչներին, Դավիթիս մեջ արվեստագիտական ջիղը զարգացնելու, հոգևոր մեծ պաշարով հասուն կյանք ուղարկելու համար, ինչպես նաև նրանց աշխատանքը օգնեց նրան կողնորոշվել հետագա մասնագիտության ընտրության հարցում։ Առաջի անգամ, երբ մերի հետ դպրոց էին գալիս, ինքնամփոփ, իսկ այսօր նա կանգնած է հստակ, գիտի ինչ է ուզում և ուր է գնալու։ Այսօր վերջի ծնողական ժողովն էր։ Ես նստած լսում էի, թե ինչպես են կեր Ռոզանը խոսում, լսում էի ու հուզվում։ Ես շատ շնորհակալ եմ նրան, որ այսօր մերին կա այնպես, ինչպես կա։ Լենաս արդեն շրջանավարտին, սպասված հաճելի զգացողություն։ Դեռ 12 տարի առաջ այս դպրոցը շատ ջերմ և գրկապած ընդունեց մեզ։ Ունեմ բարձ հիշողություններ, հաճելի պահեր կապված Կոջոյան կրթահամալիրի հետ։ Կցանկանայի շնորհավորել աշխարհի բոլոր շրջանավարտներին և նրանց առջև բացվի կանաչ ճանապարհ։ Չգիտեմ, Հակոբ Կոջոյանի անվան կրթահամալիրի սան իրավարտելուց հետո կդառնան Կոջոյաններ, Սարյաններ կամ Ավետիսյաններ, կհասնեն Նյուխենի կամ Փարիզի արվեստի ակադեմիա, թե ոչ, սակայն մի բան ես շատ հաստատ գիտեմ և հստակ գիտեմ, որ կրթահամալիրի ամբողջ ուսուցչական կազմը ջանք չի խնայում բացահայտելու յուրաքանչյուր աշակերտի ընդունակությունները։ Ես շնորհակալ եմ որպես ծնող տղայիս դասավանդող բոլոր ուսուցիչներից, հատկապես ընկեր Ռոզանից և Տիկին Սանոյանից։ Մաղթում եմ նրանց համբերություն և հաջողություն իրենց այս դժվարին աշխատանքում, իսկ իմ որդուն ցանկանում եմ կյանքում գտնի իր արժանի տեղը։ Հիշում եմ, երբ որ առաջին անգամ Ալֆրեդին տարա դպրոց, ու հիմա արդեն ավարտում ենք։ Փոխել ենք մի քանի դպրոցներ, շատ դժվար ճանապարհ ենք անցել, հանդիպեցինք մենք այս դպրոցում մի մարդու, ով ճանաչեց, գնահատեց, հասկացավ Ալֆրեդին, Ալֆրեդին տեսակը, ինչ որ նա կա իրականում։ Ես շատ շնորհակալ եմ այս դպրոցին, ընկեր Ռոզաննային, ամենաերկար տարիները մենք դպրոցական այս դպրոցում ենք անցկացրել։ Իմ տղան
չնայած իր ըմբոստ բնավորության, իր դժվար բնավորության, գտավ իրեն, ցույց տվեց իրեն, որոշ ուսուցիչներ տեսան, հասկացան, որոշները ոչ, բայց ամեն դեպքում ես շնորհակալ եմ, որ այս դպրոցը իրան տվեց շատ բան, որը որ մյուս դպրոցներում չենք ստացել։ Ահա անցան 12 երկար ուձիկ տարիները, ու ներկա եմ ես իմ բալիկի վերջին ծնողական ժողովին։ Արդեն մտածում եմ, թե ինչ կբերի ինձ վաղվա օրը։ Դպրոցը նրան տվեց բարձր գիտելիքներ, բացահայտեց նրա մեջ նորանոր հատկանիշներ, որոնց մասին ես նույնիսկ չէի կասկածում։ Ու շնորհակալ եմ ես հատուկ հենց այս դպրոցին, որ ինձ օգնեց դաստիարակել իսկական մարդ, որը պիտանի կլինի մեր հասարակությանը։ Ես շատ ուրախ եմ, որ մենք ճիշտ ժամանակին Անիին տեղափոխեցինք այս դպրոց։ Հուսով եմ այս դպրոցի շնորհիվ իմ աղջիկը ձեր կբերի մի շատ-շատ գեղեցիկ մասնագիտություն։ Շնորհակալ եմ բոլոր ուսուցիչներին, շատ-շատ շնորհակալ եմ ընկեր Ռուզաննայից։ Ընկեր Արան Անիի մեջ գտնում էր այն, ինչ որ Անին ինքը ուներ իր մեջ, բայց բացահայտ չէր ասում։ Թվում է, դեռ երեկ էր, երբ ին փոքրիկ թթվախոս Թմբլիկ Սամվելի ձեռքը բռնած դպրոց էին գալիս։ Անսպասելի արագ թռան այս տարիները։ Շատ կարճ ժամանակահատվածում ձևավորվեց մի պատանի, որով ես այսօր հպարտանում եմ։ Այս ամենի մեջ շատ կարևոր դեր է խաղացել Հակոբ Կոջյան կրթահամալիրը։ Մի կրթահամալիր, որ իր ինքնատիպությամբ և մշակութային արժեքներով եզակին է քաղաքում։ Կրթահամալիր, որտեղ գեղագիտական կրթություն և դաստիարակություն են ստանում բազմաթիվ շնորհալի երեխաներ։ Կրթահամալիր, որի տնորինությունը, ուսուցիչները ներսում ստեղծել են մի այնպիսի մթնոլորտ, որն օգնեց իմ տղային ազատ ընտրություն կատարել իր հետագա մասնագիտության մեջ, անկաշկանդ երազել իր ապագայի մասին։ Անչափ շնորհակալ եմ բոլորից։ Ուրախ եմ, որ իմ կապը դպրոցի հետ դեռ շարունակական կլինի։ Այստեղ է սովորում նաև իմ կրտսեր տղան։ Համար հանգիստ զովորում էին դպրոցում, երբ հանկարծակի մայրս որոշեց, որ ինձ քույրիկիս հետ տեղափոխի Հակոբ Կոջյան կրթահամալիր, որը նկարչական ուղղվածություն ուներ։ Հենց մտանք դպրոց, առաջին ընկեր Ռուզանային տեսանք, ու մեր վրա լավ տպավորություն թողեց ընկեր Ռուզանան։ Գիտեք երեխեք, հիմա որ մտածում ենք դպրոց ավարտում ենք, ակամայիս մտքից գալիս են մեր էքսկուրսիաները։ Ընդե Կարնի, Գեղարդ, Գոշավանք, Նորավանք։ Հիշում եմ այնի բացակրում բոթասները, հիշում եմ իմ հումորները, որոնց վրա ոչ ոք չէր ծիծաղում։ Ոնց կկարոտեմ մեր խեն թորերը։ Ճիշտ ես, Վարդգես, ես էլ կկարոտեմ մեր համով հոտով դասարանը, մեր ապրած օրերը։ Ես հիշում եմ, թե ինչպես արձագանքեցի, որ դպրոցս փոխել եմ և տեղափոխվել եմ այնպիսի դպրոց, որտեղ պետք է կերպարվեստ, թատրոն, քանդակ, ձեռարվեստ, իսկ հետագայում նաև արվեստի պատմություն և դիցաբանություն ուսումնասիրեմ։ Հա, իմիջայլոս դպրոցի հայտարարությունը համաձ վազող տողով էր կարդացել։ Երբ առաջին անգամ մտա դպրոց, հիշում եմ պատերին կախված նկարները, իսկ մեջս հատկապես այն դեղին արևն էր տպավորվել։ Է պաստորեն, ես Մարուշն ու Կարենն էինք, որ առաջին դասային ձեզ տեղ եք սովորում։
Հիշում եմ, առաջին օրը մտա դասարան, շատ շփոթված էի։ Ձերքի սպիտակ վարդերին, որոնք նվիրեցին Կերկուրեներին ու նստեցի հենց նրա սեղանի դիմացի աթոռին։ Շատ ոգևորված էի, ծնողներս նույնպես։ Մենք էլ հիշում եմ, որ այդօր բոլորը արտասանեցին, բայց իմ նման դերասանական ունակություններով աղջիկը ոչ։ Պատկերացնում եք երեխեք։ Բայց պատկերացնում եք, որ չեմ լսելու այս արտահայտությունը։ Միլենա, դու կրկին հրհրում ես։ Հենց այս դպրոց գալու որոշումը հայրիկինս էր, եւ այդ որոշման համար պարտական եմ հենց նրան։ Երբ առաջին անգամ եկա դպրոց եւ հայրիկիս հարցեցին, թե ինչու է ընտրել հենց այս դպրոցը, հայրս նայեց իմ շփոթված եւ այդ պահին ոչինչ չհասկացող աչքերին ու ասաց, որ մեր տան Վան Գոգն է, ամեն օր արևածաղիկ է նկարում։ Եվ այսօր հետ նայելով միայն հպարտություն եմ զգում։ Եվ հասկանում եմ, որ հենց այս դպրոցում կայացավ որպես մարդ, գտա ինքս ինձ, լինելով անկեղծ իմ խոսքերում եւ ազատ իմ մտքերում։ Ես իհարկե չեմ կարող ինձ ձեզ նման հնաբնակ համարել, որովհետեւ ես այստեղ եմ եկել 8-րդ դասարանից։ Ճիշտն ասած, ես եկա այստեղ, որովհետեւ նկարել շատ էի սիրում։ Եվ եկա այստեղ ապշել եի ուղակի միջանցներում կախված նկարներից։ Երևի ուրիշ երեխաներն էլ գալիս մեր նկարներից են ցնցվում։ Կոնե ուսով եմ, որ այդպես է։ Հա, հարջ ջան, այստեղ տենցա։ Իսկ ինձ եղբայրս է խորհուրդ տվել, որ գամ այս դպրոց։ Գիտեք, չէ, ինքն էլ է մեր դպրոցի շրջանավարտ, ու հենց ընկեր Ռուզաննայի դասղեկական դասարանից է եղել։ Առաջի տպավորությունս ինձ չխափեց, այստեղ ամեն ինչ կարգ ու կանոնով էր։ Հա, մեկ էլ ինձ դուր եկան իրենց գործին նվիրված ուսուցիչները։ Ճիշտ է, ես նկարչական ուղղությամբ չեմ շարունակելու, բայց շատ ուրախ եմ, որ այս դպրոց եմ եկել, որովհետև այստեղ շատ-շատ նոր բաներ սովորեցի։ Գիտեք, ստիպեցի փորիժողությունների գիրք ընկնեմ։ Ես էլ հիշում եմ, որ ծնողներիս խնդրում էին, որ դպրոցս փոխեմ։ Մի օր էլ, երբ նստած ջրաներկով նկարում էի, պապաս նայեց նկարիս ու առաջարկեց ինձ տեղափոխվել Հակոբ Կոջյան կրթահամալիր։ Սեպտեմբերի 1-ին ես առաջին անգամ մտա դպրոց։ Ամեն ինչ շատ տարօրինակ էր տվում, նախորդ դպրոցում միջավայրն ուրիշ էր։ Երկար ժամանակ պահանջվեց, որ ես հարմարվեի ձեր և ուսուցիչների հետ։ 1-2 տարուց ես սկսեցի իսկապես սիրել դպրոցը։ Չնայած համոզված եմ, որ եթե ընկերուսանան այդքան ուշադիր չլիներ իմ հանդեպ, ես երբեք չէի հաղթահարի իմ վախը, ու լիովին չէի ստանալու ամենը, ինչ դպրոցը ու ընկերներս ներդրեցին իմ անձի կայացման մեջ։ Լավ էլի, հիմա կտխրեմ։ Պարտադիր է անցյալը հիշենք, դպրոցն ավարտում ենք, չէ՞։ Հա, Անի ջան, պարտադիր է։ Անցյալը հիշելն անհրաժեշտ է, քանի որ առանց հիշողության մարդը ապրել չի կարող։ Ես հիշում եմ մի մուտքը դպրոց։ Ես 3-րդ դասարանցի էի։ Մեր դասական դասարանը առաջին հարկում էր, իսկ մեր դասվարը ընկեր Կուրանյանն էր։ Մայրս գիտեր այս դպրոցի մասին եւ որոշեց ինձ տեղափոխել այստեղ։ Սկզբում շատ անհանգիստ էի, մտածում էի, որ չեն ընդունի։ Երբ ընդունվեցի, շատ ուրախացա։ Ես այստեղ շատ բան եմ սովորել եւ առաջին հերթին ես այստեղ սովորել եմ նկարել։ Փաստորեն, այսօրը հայտարարում ենք հիշողությունների օր։ Դե ես էլ կպատմեմ իմ պատմությունը։ Ես այս դպրոց եմ եկել, որովհետև սիրում եմ արվեստը, սիրում եմ նկարել։ Ես ձեզ միացել եմ 6-րդ դասարանից։ Գիտեք երեխեք, այս դպրոցում եմ սովորել։ Այս դպրոցում եմ առաջին անգամ սեր ու ջերմություն ստացել։ Այս դպրոցում սովորեցի սիրել, ներել, պայքարել ու հասնել նրան, ինչ հիմա ունեմ։ Անջան, ես քեզանից 1 տարի շուտ եմ եկել այս դպրոց։ Մայրիկս գիտեր իմ նկարելու ցանկության մասին եւ ընդունակությունները եւ որոշեց ինձ այստեղ բերել։ Երբ առաջին անգամ մտանք դպրոց, այն ժամանակ հանդիպեցինք ինձ համար ուղակի դպրոցի փոխնորան, իսկ այժմ իմ շատ սիրելի դասղեկընկեր Ռուզաննայի։ Ճիշտ է, չեմ կարող ասել, որ դպրոցում ամեն ինչ այնպես է սկսվել եւ շարունակվել, ինչպես կցանկանայի, բայց ամեն ինչ նորիվ ընկերներից, դասղեկից եւ շատ սակավաթիվ մարդկանց իր դրական լուծումը ստացավ։ Ես որ դպրոցում սովորել եմ շատ բաներ, սովորել եմ սիրել, ներել, հասկանալ, սովորել եմ լսել ամենակարևորը, եւ հիմա վստահ կարող եմ ասել, որ այս 7 տարիների ընթացքում իմ դասղեկի ունեցած լուման իմ մարդ գործոնի կայացման մեջ շատ մեծ է եղել։ Հույս ունեմ, որ դպրոցն ավարտելուց հետո ես կլինեմ սպասված հյուր այս դպրոցում։ Իր, ես ու դու միասին ենք եկել։ Ես դեռ մանկուց երազել եմ դերասանուհի դառնալու մասին, ու այստեղ եմ եկել, որովհետև արվեստի թեկնով դպրոց էր։ Առաջին տպավորությունները շատ լավն էին, որովհետև ի տարբերություն նախկին դպրոցից, այստեղի աշակերտները շատ շփվող, հետաքրքիր երեխաներ էին։ Դպրոցից ստանում շատ լավ բաներ, շատ հիշողություններ եւ հատկապես լավ ընկերներ։
ու հուսով եմ, որ այստեղ կվերադառնամ հենց իմ երեխաների հետ, որպեսզի նրանք էլ մեծանան այս ջերմ մտնոլորտում։ Ես էլ ձեզ միացա 7-րդ դասարանի 2-րդ կիսամյակից։ Իմ մաման էլ դավայի մամայի նման հեռուստացույցի վազող տղով էր կարդացել դպրոցի հայտարարությունը։ Դպրոցն ինձ միանգամից դուր եկավ, այստեղ սովորեցի ավելի ինքնուրույն լինել, և այստեղից ինձ հետ տանելու եմ լավ հիշողություններ և լավ ընկերներ։ Երեխեք, հիշում եք, չէ՞, մեր դպրոց գալու առաջին օրվանից մինչև հիմա Էլենի կողքն եմ նստում։ Այս Էլենն էլ միշտ ուտում էր ուտելիքը թողնում սեղանի տակ, ընկեր Ռոզաննան էլ միշտ ինձ վրա էր պառկանում ու ասում, որ քիչ ուտեմ։ Իսկ ես առաջին անգամ ոտք դրեցի այս դպրոց, երբ սովորում էի 6-րդ դասարանը։ Մայրիկս հեռուստացույցով էր լսել դպրոցի մասին, և հենց այդ ժամանակ Վարդգեզի մայրիկի հետ որոշեցին, որ մեր ուսումը պետք է այստեղ շարունակենք։ Վարդգեզ, հիշում ես, չէ՞, դեռ փոքրուց սիրել եմ նկարել, երազում էի դիզայներ դառնալու մասին, երևի հենց դա էր մայրիկիս որոշման պատճառը։ Շատ էի անհանգստանում, վախենում էի, որ այստեղ ինձ չեն ընդունի, սակայն մի քանի օր անց մոռացա բոլոր վախերիս ու անհանգստություններիս մասին։ Հիշում եմ առաջին օրերը դպրոցում, նկարչության առաջին դասը, երբ ես ոչինչից գաղափար չունեի։ Հիշում եմ մեր բոլոր ծնունդները, մեր էքսկուրսիաները, մեր արկածները։ Այն ժամանակ ավարտը այնքան հեռու էր թվում, իսկ հիմա հաշված օրեր են մնացել։ Այսօր ես ուրախ եմ, որովհետև գիտեմ, որ վերջին զանգով մեր ընկերությունը չի ավարտվի և կշարունակվի դեռ շատ երկար տարիներ։ Երջանիկ եմ, որ հենց այստեղ եմ սովորել։ Իմ մեծ եղբայրն էլ է այդ դպրոցում սովորել։ Իրոք դա ես չգիտեի։ Այո, և քանի որ ես նկարել սիրում էի, մայրիկս որոշեց ինձ 8-րդ դասարանից այս դպրոց տեղափոխել։ Առաջին տպավորությունս երբեք չեմ մոռանա։ Ես միանգամից հասկացա, որ արվեստով զբաղվող երեխաները տարբերվում են մյուս դպրոցի երեխաներից իրենց մտածելակերպով, իսկ ուսուցիչներն էլ բարությամբ և համբերատարությամբ։ Դավ ջան, ես ուտում միասին ենք եկել դպրոց, սիրում էի նկարել, հենց դա էլ ինձ բերեց այստեղ։ Երեխեք ջան, կուզայի նորից հայտնվել 8-րդ դասարանում և վստահեմ, որ այս նույն ճանապարհը այլ կերպ կանցնեի, սակայն ես կարծում եմ, որ սխալներ չեն լինում, իրադարձությունները, որոնք տեղի են ունենում մեր կյանքում, որքան էլ որ մեզ դրանք հաճելի չլինեն, միևնույնն է, մեզ պետք են, որովհետև դրանք մեզ սովորեցնում են այն, ինչ պետք է իմանանք։ Գիտեք, կյանքը մեզ անակնկալներ է մատուցում, և մենք հայտնվում ենք տարբեր տեսակի իրավիճակներում, երբեմն մենք կարող ենք չհասկանանք ու վատ տանենք այդ բոլոր իրավիճակները, որոնց մեջ որ մենք հայտնվել ենք, սակայն հետ նայելով, շրջվելով, իմացյալս վերհիշելով այն բոլոր վատ իրավիճակները, որոնց մեջ որ ես հայտնվել եմ, ես հասկանում եմ, որ այդ դրանք ինձ օգնել են ավելի կայացած մարդ դառնալու համար։ Դպրոցական կյանքը դա հրաշալի կյանքի ժամանակի հատված է։ Մեզ այն ծանոթ մեկի մոտ տարբեր են այդ հուշերը։ Մեկը հիշում է դպրոցական առաջին սերը, մյուսը դպրոցական կատակները, մյուսն էլ խիստ ուսուցչուհուն։ Դպրոցը մեր մանկության վերջին փուլն էր, կկարոտեմ այն։ Եվ վերջի վերջով ես հենց այսօրվանից որոշեցի ժպտալ, որ բոլորը տեսնեն և հասկանան, որ ես այսօր ավելի ուժեղ եմ, քան 3։ Սամ ջան, ես ու դու միասին ենք եկել։ Սկզբում, երբ իմացա, որ ծնողներս ինձ ուզում են տեղափոխել ուրիշ դպրոց, դժվարացա ինձ 8-րդ դասարանում պատկերացնել։ 8 տարի սովորել էի այլ դասարանում և շատ լավ ընկերներ ունեի, սակայն կատարվեց իմ պատկերացածի ճիշտ հակառակը։ Հենց առաջին օրվանից այս դպրոցն ինձ համար դարձավ տուն, դասարանս, ընտանիք։ Իմ ընկերներն անփոխարինելի են, ուսուցիչներն այնքան բան են տվել, այս ամենն օգնում է ինձ ճիշտ գույներով տեսնել կյանքը, դպրոցի պատերից դուրս ինձ առայժմ չեմ պատկերացնում։ Գիտեք երեխեք ջան, լսում եմ ու մտածում, ինչու հենց առաջի դասարանից չեկա այս դպրոց, երևի նրա համար, որ ավելի շատ գնահատեի իմ դպրոցը։ Դուք գիտեք, որ իմ հայրիկը ամենասկզբից այստեղ է աշխատում ու ես դեռ փոքր տարիքից հետաքրքրություն եմ ունեցել կերպարվեստի, երաժշտության և արվեստի այլ բնագավառների հանդեպ։ Երաժշտական դպրոցը սավաղտելուց հետո ես որոշեցի ավելի մոտիկից ծանոթանալ այն ամենին, ինչով զբաղվում էր հայրս։ Որոշեցի ավելի լավ ուսումնասիրել կերպարվեստը, քանդակը, դիզայնը և արվեստի պատմությունը։ Այստեղ սովորելու ընթացքում ես շատ գիտելիքներ ստացա։ Ասեմ ավելին, մենք բոլորս լավ կրթություն ենք ստացել, և այդ կրթությունը մեզ կօգնի մեր հետագա գործունեության ընթացքում, անկախ մեր ընտրած մասնագիտությունից։ Դեռ մանկուց ես նկարել եմ, և ինչպես ծնողներս են ասում, լավ են նկարել, բայց ես դպրոց եմ եկել միայն 7-րդ դասարանում, տեղափոխվել եմ, որ ավելի զարգացնեմ նկարչական հմտությունները, այստեղ ինձ շատ ջերմ ունեցին, սկսեցի ուսումնասիրել նոր առարկաներ, արվեստի պատմություն, դիզայն, կերպարվեստ, առարկաներ, որոնց ինձ օգնեցին ընտրելու իմ հետագա մասնագիտությունը։
6 տարի սովորելուց հետո դպրոցն ավարտում եմ հետագայիս հանդեպ մեծ հավատով եւ վստահությամբ։ Այստեղ ես ձեռք բերեցի ձեր պես լավ ընկերներ եւ անհրաժեշտ գիտելիքներ։ Երեխեք, ընկերոջանան ուշանում է։ Եկեք մեր փորձը անենք, էլի։ Միաձավ, հերթը ինձ հասավ, նոր հիշեցիր։ Ես էլ կխոսեմ նոր։ Ես առաջին անգամ 11 տարեկանում մտա դպրոց, եկել էի ընկերուս տեսնելու, ու շատ անսպասելի էր, ինչ շատ ջերմ դիմավորեցին, ու հետո անցավ 2-ից 3 տարի, ու ես կարելի ասել նորից առաջին անգամ մտա այս դպրոց արդեն աշակերտի կարգավիճակում։ Ու ես սեպտեմբերի 1-ից շատ կտրուկ որոշեցի տեղափոխվել այստեղ, որովհետև ինձ թվում էր, որ ինձ այստեղ կհասկանան ու ճիշտ ուղղության վրա կդնեն, ու ես չսխալվեցի։ Երբ մտա դպրոց, ինձ այստեղ պատերի ներսում ամեն ինչ հետաքրքրում էր, մարդիկ, արվեստը, արվեստի ու մարդու փոխ կապակցվածությունը։ Դպրոցում ես այնպիսին էի, ինչպիսին կայի, ու այդ անկեղծությունը ստիպում էր ինձ բոլոր դիմակներից ազատվել։ Դպրոցական տարիների ընթացքում շատ բաներ եմ հասկացել ու շատ ընկերներ ես ձեռք եմ բերել այստեղ ու կորցրել եմ, որոնք մեծ հետք են թողել իմ վրա։ Այստեղ շատ բան եմ հասկացել ու հիմնականում բոլորը կրում էր հոգեբանական բնույթ, բայց էլի սերտ կապված էր դպրոցի հետ։ Դպրոցում ես կարողացել եմ մնալ մենակ, այստեղ ես գրել եմ, նկարել, մտածել եմ ու շատ բան հասկացել։ Ես սիրում եմ իմ դպրոցը ու համոզված եմ, որ դպրոցն եմ ինձ է սիրում։ Գիտեք, երեխիկ, ես հիմա նստած մտածում եմ, ինչ եմ ստացել դպրոցից եւ ինչ եմ տանել ինձ հետ, բայց մի տեսակ պատասխան չեմ գտնում։ Հիշում եմ իմ առաջին դասարան գալը, մի տեսակ ֆիլմի նման աշկերտիս արջևով անցնում են այդ տարիները։ Բարերս քիչ են դպրոց։ Դպրոցս ինձ տվեց ազատություն մտքի, խոսքի ու մարդկային հարաբերությունների։ Էհ, խեղճը կերուզանա, ինչ ասես, չտեսավ մեր պատճառով, բայց մեզ միշտ լավ ընկեր մնաց։ Է, երեխեք, շատ տխուր եմ։ Ջան, ինչի՞ ես տխուր։ Որովհետև հիմա բոլորի ծնողները ծնողական ժողովի են, իսկ ես մենակ եմ, նենց եմ կարոտեմ մամայից։ Այդ որ առաջին անգամ մտա դպրոց, ծնողներիս հետ էի, փոքր տարիքից էլ նկարել եմ։ Նախքին դպրոցում ինձ երբեք լավ չէի զգում։ Երբ առաջին անգամ մտա դպրոց, մոտ 13-14 տարեկան էի։ Մոտս այնքան հետաքրքիր զգացողություն էր, այստեղ ամեն ինչ այլ կերպ էր։ Ինձ անսովոր էին հին պատերը, հին դռները, հատակը, որովհետև իմ դպրոցը ամբողջովին վերանորոգված էր, բայց այս ամենը ինձ ամենևին էլ չէր բանում։ Դասերն արդեն ավարտվել էին ու շենքում քար լռություններ, ամենուր փակցված նկարներ, ներկերի հոտ, տեղ-տեղ ներկոտված պատեր, այս ամենն այնքան հարազատ էր ինձ։ Մյուս օրը, երբ եկա դասի, ես համոզվեցի, որ այստեղ ներքին մթնոլորտները յուրահատուկ։ Մարդիկ այնքան ազատ էին շփման մեջ, որ ես ինքս ինձ հարց տվեցի, միթե այսպես էլ կարող է լինել։ Տարիներ շարունակ սովորելով այստեղ ես ձեռք բերեցի շատ ընկերներ, նոր գիտելիքներ, նկարչության ու ընդհանրապես արվեստի մասին։ Դպրոցը նաև կրթեց ինձ ներքուստ։ Հաճախ ինձ հարց եմ տալիս, ինչ կլիներ, եթե այդպես էլ չիմանայի Կոջոյան կրթահամալիրի մասին։ Այդպես էլ չիմանայի, որ մի աշխարհ է թաքնված այստեղ։ Չգիտեմ, բայց համոզված եմ, որ այստեղից լավ տեղ չի գտնի։ Գիտեք, երեխեք, ես մեր դպրոցը շատ եմ սիրում։ 9-րդ դասամ, երբ ես որոշեցի այստեղ գալ, ես ընտրել եմ ապագա մասնագիտությունը։ Ու շատ կարճ ժամանակահատվածում դպրոցն ինձ համար ընտանի դարձավ։ Ես այստեղ ծանոթացա շատ տարբեր մարդկանց հետ։ Անցա մի կյանքի յուրատու դպրոց, որը լի էր փորձություններով, հաջողություններով ու անկումներով։ Այս ճանապարհին կային մարդիկ, ովքեր ինձ սիրում են, եւ ընդհակառակը քիչ չէին նաեւ այն մարդիկ, ովքեր ինձ չեն սիրում։ Ուզում եմ ասեմ, որ շատ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր իմ հետ էին, եւ շատ ավելի մեծ շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր իմ դեմ էին։ Այն ամենը, ինչ ես ստանում եմ իմ հետ, դա իմն է, հավատացեք, եւ դա շատ մեծ արժեք ունի իմ համար։ Լավ էլ երեխեք, ինչ տխուր բաներից եք խոսում, որ ընկեր Ռուզանը Չուշաներ հայսքան չէին խոսի։ Բայց լավ է, չէ երեխեք, մենք հիմա ամեն ինչ գիտենք միմյանց մասին, տխուր թե ուրախ միշտ էլ ընտանիք ենք եղել։ Եվ գիտեք, իմ կարծիքով, եթե կյանքը ուզում է բարեհաշ լինել մարդու նկատմամբ, նրան շնորհում է հավատարիմ ընկերներ, եւ հենց այս դպրոցում կտայես իմ հավատարիմ ընկերների։ Ընտանիք, ընկերներ, որոնք միշտ պատրաստ են սիրել եւ օգնել քեզ անկախ քո թերություններից։ Մենք թերություններ չունենք, որովհետև մենք 12-ի անենք, մեր դպրոցի համն ու հոտն ենք։ Հա, Դավ ջան, մանավանդ դու ոչ միայն մեր, այլ նաև բոլոր ուսուցիչների սիրելին ես։ Ոչ միայն ուսուցիչների, այլ նաև բոլոր մեր աղջիկների։
Ուֆ երեխեք, այս ծնողական ժողովը ոնց էլ երկար է տևում։ Եկեք մենք վեր փորձանենք, էլի։ Երեխեք, մի ոպե սպասեք, հա, դուք բոլորդ խոսեցիք, իսկ ես ինչպես միշտ ձեզ էի լսում, հիմա ես էլ եմ ուզում անկեղծանալ։ Ես այս դպրոց եմ եկել եղբորս հետ, մայրիկիս ցանկությամբ։ Բավականի ժամանակ էր, ինչ մայրս ուզում էր մեզ այս դպրոց տեղափոխել, բայց ամեն տարի ինչ-որ բան խանգարում էր ու չէր ստացվում։ Այս դպրոց եկա 7-րդ դասարանից։ Երբ առաջին անգամ այդ դպրոց մտա, առաջին հերթին պատերին կախված գունազարդ նկարները նկատեցի ու ջերմություն զգացի։ Հիշում եմ, ինչքան վախեցած մտա դպրոց, բայց ընկերուզանայի խոսքերն ինձ ուշ տվեցին։ Կարծում եմ, դու կսիրես մեր դպրոցը ու մենք լավ ընկերներ կդառնանք։ Այդ պահին այնքան տարօրինակ էր ինձ համար ուսուցչից այդպիսի խոսքեր լսելը, բայց միաժամանակ այնքան հաճելի։ Գիտեք երեխեք, ես ձեզ շատ եմ սիրում։ Ես միշտ կհիշեմ մեր դասարանի քշությունները, թաղուներն ու հարսանիքները, դասերից փախչելու, որը սակայն ցավոք չեմ մասնակցել ու շատ փոշմանել եմ դրա համար։ Սիրում եմ ձեզ, երեխեք ջան։ Ես էլ եմ տխուր, այնքան բան կասելու, եկել եմ այս դպրոց 6-րդ դասարանում, առաջին մարդում հանդիպեցի Մաթևոսյան Անիներ, հասկացանք իրար կես բառից, երկուսս էլ այնպիսին չենք, ինչպիսին հիմա ենք, երկուսիս էլ շատ ա փոխել այս դպրոցը, երկուսս էլ շատ բան սովորեցինք ու շատ բանի մեջով անցանք։ Դպրոցում սովորեցի ապրելն ենց, ոնց որ պետք է ապրեի, չլսել ուրիշների կարծիքը, ունենալ ձգտել հասնել նրան, ինչին որ ուզում եմ։ Գիտեք, բոլորիդ էլ շատ եմ սիրում։ Դե լավ էլի շատ տխրեցինք, բայց կարևորը լսեցինք իրար ու հնարավորություն ունեցան կիսվելու, վերջը մոտ է։ Բայց սա վերջը չի, սա ընդամենը նորի սկիզբն է։ Երեխեք, վերջ, վերջացեք, երկի փորձը անում ենք։ Բակա դպրոց, դու մեր սիրելի, մենք դեռ կգանք, մենք շատ մեծ սիրով։ Բակա դպրոց, մենք շատ սիրելի, բակա դպրոց, շատ կովերի, կոտևերով մենք կտրչենք, այդ մեծ ձերը կտարածենք, ավեք դու միշտ կպայլենք, բակա դպրոց, դու մեր ընտանի, բակա դպրոց, շատ կովերի, կոտևերով մենք կտրչենք, կոտերմությունը կտարածենք, մենք կոտի ձեռնակները կտարած, սերջերություն կտարածենք, սիրում դպրոց, դու մեր ընտանի, բակա դպրոց, դու մեր երազան, սիրում ենք մենք մեր արվեստանոցը, սիրում ենք մեր քանդված դպրոցը, բակա դպրոց, բակա դպրոց, բակա
վստահ, շատ վստահ։